Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ի եթերում ռիվյուն է։ Այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք Ադրբեջանի հարցերով փորձագետ Անժելա Էլիբեկովային։ Բարև ձեզ Տիկին Էլիբեկովա։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Տիկին Էլիբեկովը Ադրբեջանի նախագահ Ալիևը բացասական է գնահատում բանակցությունների ներկա վիճակը, համարում է, որ ադրբեջանական ժողովուրդը լիովին համաձայն է իր հետ եւ որ բանակցությունները գործնականում չեն անցկացվում։ Մեջբերեմ, ես ասել եմ, որ մենք հանուն իմիտացիայի չենք մասնակցի բանակցություններին, սա չի նշանակում, որ մենք հրաժարվում ենք բանակցություններից, սա նշանակում է, որ մենք չենք ուզում մասնակցել Հայաստանի խորամանկ քաղաքականությանը։ Ձեզ համար հասկանալի է ինչ է ասում Ալիևը, հրաժարվում է բանակցություններից, թե շարունակում է բանակցել։ Տեսեք, ինձ համար հասկանալի է ինչ է ասում Իլհամ Ալիևը, փաստացի ինքը փորձում է բանակցային գործընթացի տապալումը եւ դրա մեղքը բարթել հայկական կողմի վրա։ Ինչը անհեթեթություն է սկզբանե, որովհետեւ Տավուշի դեպքերից հետո արտգործնախարար փոխում է Ադրբեջան, անձամբ ինքը Ալիևը։ Ինքը ինստիտուցիոնալ հիշողություն եւ մեծ փորձ ունեցող Մամեդյարովին փոխարինում է բացարձակ դիվանագիտական փորձ չունեցող եւ բանակցային գործընթացի հետ կապ չունեցող իրավաբան տնտեսագետի հետ։ Եվ ինչ ենք մենք ակնկալում, այսինքն այդ իսկ պահից, երբ որ նշանակումը եղավ, արդեն փորձագետները խոսում էին այն մասին, որ մի քանի ամիս շարունակ պարալիզացված է լինելու բանակցային գործընթացը, որովհետև մինչև այդ մարդը ընկնի հունի մեջ, մինչև հասկանա ինչ է կատարվում իր շուրջը, բացի այդ պանդեմիան չի թույլ տալիս առերեսվել եւ հանդիպել եւ զրուցել, այդ թվում նաեւ ծանոթանալ Մինսկի խմբի համանախագահների հետ, հա։ Եվ որպես արդյունք պարզ էր, որ գործընթացը կանգնելու է, դադարելու է, մինչև Ադրբեջանը կարողանա ներգրավել դրա մեջ։ Եվ ամիսներ անց զավեշտալի է, երբ որ Իլհամ Ալիևը կանգնում է եւ ասում է, որ հայկական կողմն է փորձում տապալել, ոչ թե փորձում էլ տապալել է արդեն գործընթացը։ Դա վկայում է միայն մի բանի մասին, որ Ալիևը փորձում է իր ապագա ագրեսիան հավանական, հա, փորձել արդարացնել միջազգային հանրության աչքերի մեջ նրանով, որ հայկական կողմն է մեղավոր, որ սկսվեցին ռազմական գործողություններ, որովհետև բանակցային գործընթացը իբր մենք տապալել ենք։ Բայց այստեղ մեծ հարց է, օրինակ նոր արտգործնախարար Ադրբեջանի, եթե գալիք Մինսկ խմբի համանախագահների հայտարարած հանդիպմանը, եթե եկավ մարդը, որը բացարձակ գաղափար չունի ինչ է այդտեղ կատարվում, այսինքն ինքը գալու է Բաքվից ինչ որ թղթի վրա գրված թեզերով, ադրբեջանական դիրքորոշումը ասի, պատտվի գնա, որովհետև ինքը որևէ բան չի կարող իր անունից բանակցել, հա, որովհետև այնուամենայնիվ ամեն ինչ որոշվելու է Բաքվում Իլհամ Ալիևի աշխատասենյակում, հա։ Եվ որպես արդյունք ինչ բանակցությունների մասին է խոսքը, դա լինելու է այո իսկապես իմիտացիա բանակցային գործընթացի եւ այստեղ որևէ լուրջ առաջընթաց կամ հաջողություններ ակնկալել մոտակա ժամանակ չարժի։ Ալիևը ավելի վաղ էլ Տավուշյան դեպքերից առաջ էլ դժգոհում էր, որ բանակցությունները առարկայական չեն, իմիտացիոն են դրա։ Տավուշյան դեպքերը դրա համար եղան։ Որպես հետևանք էր նաև, որովհետև այս հռետորաբանությունը եւ հռետորաբանությանը զուգահեռ գնացող ազդակները, որոնք տալիս է Ադրբեջանը, հա, իր զորավարժություններով, այդ թվում նաև Թուրքիայի մասնակցությամբ, Թուրքիայի գերակտիվ ներգրավումը process-ի մեջ եւ տեղեկատվական դաշտում եւ ռազմական, հա, ոլորտում եւ դիվանագիտական ոլորտում, այսինքն ամբողջովին Ադրբեջանի աննախադեպ սատարումը, հա, Արցախյան հարցում եւ այսպես մեջքին կանգնելը, հա, եթե հասարակ լեզվով ասենք, բացի այդ Ադրբեջանի ներքին լսարանի համար այդ ռազմահայրենասիրական ոգու բարձրացնելը, իր կորուստները չթաքցնելը եւ դրանով ավելի սրելը, հիստերիան բարթելով դա հայկական կողմի վրա, այսինքն այդ քայլերի հերթականությունը կար նաեւ Տավուշի ժամանակ եւ նույնը մենք տեսնում ենք հիմա։ Այսինքն կարելի է մեծ հավանականությամբ ակնկալել, որ նորից Ադրբեջանը պատրաստվում է սադրանքի եւ միամիտ կլիներ մտածել, որ Իլհամ Ալիևը չի փորձելու վրեժ լուծել Տավուշում իր ջախջախիչ պարտության համար, որովհետեւ իր վրա դա ծանր կնստի շատ իր հանրության եւ ռեյտինգի եւ առհասարակ իր ռեպուտացիոն համար դա խնդիր է լինելու եւ իրեն պետք է այդ ռևանշը եւ ինքը փորձելու է դա անել եւ մենք նման դեպքեր նույնպես տեսել ենք նախկինում, երբ որ 2014 թվականի օգոստոսյան միկրոպատերազմի ժամանակ էլի նույն ձևի, այսպես ասած, քթին կերավ Ալիևը, հետո ինքը գնաց սադրանքի եւ մեր ուղաթիռը խփեց ամիսներ անց, հա, այսինքն մենք տեսնում ենք իր ոճը, այդ քեն քշելու եւ վրեժ խնդիր լինելու եւ ինքը հնարավորինս պետք է փորձի
գնալ սադրանքների, որպեսզի իր ներքին աուդիտորիային բթի այդ քարոզչական հաղթանակը։ Հայաստանի արտգործնախարար Զորաբ Մնացականյանը հրաժարվեց մեկնաբանել Ալիևի հայտարարությունները, դրանք հուզական որակեց եւ հավելեց, որ մնում են բացարձակ հավատարիմ գործընթացի խաղաղ կարգավորմանը։ Արտգործնախարարի այս պատասխանը համարժեք էր Ալիևի հայտարարություններին եւ արդյոք այս հուզական որակելը դիվանագիտական պատասխան է։ Ես առհասարակ այդտեղ պատասխան չեմ տեսնում, որտեղ պատասխանը ենթադրում է, որ Ալիևի առաջ քաշած բոլոր ապատեղեկատվություն պարունակող թեզերը, այն մասին, թե ինչպես է Հայաստանը իբր պատրաստվում պատերազմի, որտեղ Ալիևը մեզ բառացիորեն դրա մեջ մեղադրեց, բերելով ինչ որ արգումենտներ, իբր ահաբեկիչներ այդտեղ տեղակայելու մասին, իբր նախապատրաստվելու մասին եւ ռազմական եւ աշխարհազորի մասով, հա, այսինքն այստեղ Ալիևը որպես փաստարկ օգտագործում էր եւ ապատեղեկատվություն եւ կիսաճիշտ, հա, նույն աշխարհազորի մասով փորձելով խեղաթյուրել առհասարակ այդ երևույթի իմաստը։ Եվ այստեղ իհարկե պիտի շատ մանրակրկիտ այդ հերքումը եւ շատ փաստարկված հերքումը Ալիևի խոսքերի գներ, որ միջազգային հանրությունը լսեր նաեւ հայկական կողմի մոտեցումը եւ հայկական կողմի արգումենտացիան այդ հարցի շուրջ։ Այստեղ փաստացի ստացվեց, որ Ալիևը մեզ մեղադրեց պատերազմում պատրաստվելու մեջ, մենք ասեցինք, որ դա հուզական Ալիևի, չգիտեմ, երևակայությունն է, հա, կամ հիասթափեցնող ինչ որ հայտարարություններ են։ Դա բավական չի միջազգային հանրության համար։ Այսինքն միգուցե ինչ որ խողովակներով դիվանագիտական աշխատանք տարվում է բացատրելու համար, բայց դա պետք է նաև տեղեկատվական պատերազմում երևա։ Այսինքն հայկական կողմը իր քարոզչական թեզերը հիմա պետք է նետի նաև միջազգային հանրությանը հասցնելու համար, թե ինչու է ստում եւ ինչի մասին է կոնկրետ ստում Իլհամ Ալիևը, որովհետեւ ինքը հիմա պատրաստում է հանրությունը եւ միջազգային եւ ներքին եւ մեր հանրությունը գալիք սադրանքներին նախապես դրա մեջ մեղադրելով մեզ։ Այսինքն հիմա Ալիևը ինչ էլ անի, ինքը կանգնելու ասի ժողովուրդ ջան, ես դες զգուշացրել եմ, որ Հայաստանը պատրաստում է պատերազմի, ահա, հեսա։ Այսինքն մեր խնդիրն է հիմա բացատրել, որ մեզ այդ պատերազմը բացարձակ պետք չէ, պատերազմը պետք է Ալիևին եւ այդ տեղեկատվական քարոզչական թեզերը, որ ինքը նետում է դաշտ, դրան հավատալ չի կարելի որևէ պարագայում, որովհետեւ աղերս չունի իրականության հետ։ Ինչպես այդ թեզերը տեղ հասցնել եւ ինչպիսին պետք է լինի հայկական կողմի պատասխանը, հաշվի առնելով, որ Զորաբ Մնացականյանի այդ գնահատականներից հետո Ադրբեջանի նախագահը կոչ է անում ՄԱԿ-ին եւ միջազգային հանրությանը ազդել Հայաստանի վրա եւ թույլ չտալ նոր ռազմական ագրեսիա։ Այո, դա ՄԱԿ-ի, կարծեմ, 75-ամյակի, այո, այդ ժողովի ժամանակ էր 3 Այսինքն ինքը սկզբից տվեց իր հարցազրույցը, այսինքն 3 օր շարունակ հիմա բավական ինտենսիվ քարոզչական հարձակում է գործում Իլհամ Ալիևը երու համակարգը, որտեղ իրանից հետո իր միտքը շարունակեց պաշտպանության նախարարը, ասաց, որ մենք պատրաստ ենք այդ պատերազմին եւ ցանկացած արդյունքի պատերազմի։ Դրանից հետո Թուրքիան միացավ, որովհետեւ ադրբեջանական կողմը հայտարարեց մեկ զոհ եւ այդ այսպես փառքով շուքով հողարկավորությունը կազմակերպեց, իսկ դա բնորոշ չի սովորաբար, հա, Ադրբեջանը, որովհետեւ իրենք հակված են թաքցնել իրենց զոհերը, հակված են հնարավորինս այդ անցկացնել այդ թաղումները այնպես, որ չերևա, չլսվի եւ հանրության մեջ չբորբոքվի այդ բողոքի ալիքը։ Այստեղ իրենք գնացին հակառակ ճանապարհով, Իլհամ Ալիևի սփիչից հետո փաստացի, իրենք հնարավորինս դա ուռճացրեցին, թուրքական կողմը դրան միացավ արտգործնախարարի մակարդակով, այսպես Հայաստանի խելքը գլուխը հավաքելու կոչերը, խելքը գլուխը հավաքելու եւ հետաքրքիր ձևակերպում է, որ սա մեր զոհված զինվորն է, այսինքն արդեն այդ նույնականացման գործընթաց է գնում թուրքերի եւ ադրբեջանցիների, այսինքն ամբողջ քարոզչական այդ դաշտում արդեն համատեղ աշխատանքի արդյունքն ենք տեսնում, որտեղ իրենք սկզբից մի քանի ամիս առաջ իրար հետ համաձայնագիր ստորագրեցին, որ տեղեկատվական ընդհանուր հարթակ են ստեղծում, ընդհանուր կոնցեպցիա եւ ընդհանուր ռազմավարություն միասին Թուրքիան եւ Ադրբեջանը ներդնելով երկու կողմն էլ իրենց բոլոր ռեսուրսները ադմինիստրատիվ, քարոզչական եւ դիվանագիտական եւ խավերային դիվանագիտական, հա, այդ թվում նաեւ դրսում լոբիստական, որպեսզի համատեղ ուժերով հայկական կողմի դեմ պայքարեն եւ
արդյունքները մենք արդեն սկսում ենք տեսնել դրա, բառացիորեն ենք սկսում տեսնել։ Եվ այս պարագայում, երբ որ հայկական կողմը ուղակի անտեսում է դա կամ արհամարում է դա կամ մեկնաբանելու եւ հակազդելու եւ հակագրոհի կամ նախապես տեղեկատվական դաշտում հարցակվելու անհրաժեշտություն չի տեսնում, դա փորձագետներիս համար բավականին մտահոգիչ է։ Թուրքիայի եւ Ադրբեջանի այս մերձեցումը տեղեկատվական դաշտում կմնա քարոզչական տիրույթում, թե հնարավոր ռազմական գործողությունների դեպքում էլ Թուրքիան կաջակցի, որովհետեւ այստեղ հիմնական հակափաստարկն այն է, որ Հայաստանը ՀԱՊԿ անդամ է, Թուրքիան ՆԱՏՕ-ի եւ այս դեպքում կլինի ՆԱՏՕ ՀԱՊԿ բախում, դրա համար Թուրքիան չի գնա այդ։ Պետք է հասկանալ նախ մասշտաբները իրադարձությունների, որոնք կլինեն, հա, ինչ դեպքում կխառնվեն։ Երկրորդը պետք է հասկանալ, ինչ ենք մենք հասկանում Թուրքիայի աջակցություն ասելով, որտեղ Թուրքիան հիմա էլ է աջակցում հնարավորինս եւ զենք հավաճառում Ադրբեջանին եւ սպայական կազմն է այդտեղ իր մոտ ուսուցանում եւ գալիս են թուրք ինստրուկտորները Ադրբեջան, հա, եւ Նախիջևանում անընդհատ իրար հետ համատեղ լայնամասշտաբ զորավարժություններ են այսկացնում, այսինքն ել ինչ պիտի անի Թուրքիան, ուղղակի Նախիջևանի կողմից մտնի Հայաստանի տարածք, թե ոնց, ինչով էլ պիտի Թուրքիան Ադրբեջանին աջակցի ռազմական ոլորտում, որ չի աջակցում։ Այդ ինձ թվում է ավելի շատ ռազմական փորձագետների հետ զրուցելու թեմա է, բայց հնարավորինս այն հանգամանքներում, որոնք կան այսօր, Թուրքիան ամբողջովին Ադրբեջանը սատարում է եւ քարոզչական եւ ռազմական ոլորտում։ Տեսեք, Ալիևի հայտարարության մեջ մի հետաքրքիր հատված կար, ասում է, որ 2018 թվականին Հայաստանում տեղի ունեցած իշխանափոխությունից հետո իրենք ապրում էին այն հույսով, որ Հայաստանի նոր իշխանությունը կուղղի նախկին սխալ քաղաքականությունը, այդ միտքն էլ ավելի ամրապնդվեց հատկապես Դուշանբեում Հայաստանի վարչապետի հետ իմ հայտնի հանդիպումից հետո, այն ժամանակ ինձ խնդրեցին նրանց ժամանակ տալ իբրև Հայաստանում ներքին իրավիճակը ծանր է, բարդ է, նախկին իշխանության ներկայացուցիչներն ուզում են ռևանշ վերցնել, ինչը բացասականորեն կազդի բանակցային գործընթացի վրա։ Իբր նրանք հակված են բանակցություններին, ուզում են կարգավորել հարցը եւ խնդրեցին ամրապնդել հրադադարի ռեժիմը։ Իսկ ես ասացի, որ մենք պետք է լուրջ բանակցություններ անցկացնենք եւ այդ դեպքում իհարկե հրադադարի ռեժիմը կդառնա ավելի ամուր։ Մեջբերման ավարտ, դուք երկար տարիներ զբաղվում եք այս հարցերով, Ալիևի հայտարարություններին բոլորիցս լավ եք տեղյակ, արժանա հավատեն այս հայտարարությունները թե ոչ։ Ես շատ կուզեի, որ վարչապետը հերքեր այդ հայտարարությունը Ալիևի, որ ինքը ինչ որ բան Ալիևից խնդրել է, առավել եւս խնդրել է հրադադար պահպանել, մինչեւ ամրապնդվի իշխանությունը։ Ես շատ կուզեի, որ հերքվի, որ նման գործարք ա եղել Ալիևի հետ Դուշանբեի լիֆտում։ Դրա մասին հաճախ խոսվում է փորձագիտական կամ քաղաքական դաշտում, որ նման գործարք եղել է եւ դրա հետևանքները ակնհայտ երևացել են, հա, հետո։ Ես շատ կուզեի, որ դա հերքվեր, բայց չի հերքվում ցավոք սրտի պաշտոնական մակարդակում։ Ես չունեմ հիմք հավատալու Ալիևին, բայց ես նաեւ շատ ուզում եմ լսել, շատ հստակ հերքում, որ ինչ որ բան Ալիևից խնդրվել է Դուշանբեի լիֆտում։ Եվ ես կարծում եմ մեր հանրությունն էլ է ուզում դա լսել։ Շատ լավ, օրեր առաջ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներն էին հայտարարություն տարածել, որտեղ ասվում էր, որ համանախագահները նպատակ ունեն վերսկսել առանց նախապայմանների լուրջ առարկայական բանակցություններ, նաև ողջունել էին Կասպերշիկի կոնկրետ նախապատրաստությունները դիտարկման գործունեությունը վերսկսելու ուղղությամբ։ Դրան հաջորդեց Ադրբեջանի նախագահի այս հայտարարությունները։ Սա նշանակում է, որ Ադրբեջանը իր պայմաններն է թելադրում։ Այո։ Բանակցությունները եթե վերսկսվեն, լինելու են Ադրբեջանի պայմաններով, թե հայկական կողմը այստեղ ինչ որ տեսեք, Ադրբեջանը իհարկե փորձում է իր պայմանները թելադրել եւ իհարկե ինքը սպառնում է այդ թվում նաեւ Մինսկի խմբին, երբ որ ասում է, որ ձեր ֆորմատը էֆեկտիվ չի, ես իմ ուզածին չեմ հասնում, հայկական կողմը իր պայմանավորվածությունները չի պահպանում մեր հետ եւ որպես հետևանք ես չեմ տեսնում իմաստ այլևս գնալ Ֆորմատի փոփոխության հետ կապված Ալիևն ասում է, որ իրենք չեն ցանկանում ֆորմատի փոփոխություն, նկատի ունենալով այն, որ Հայաստանը խոսում է Արցախը բանակցային սեղան վերադարձնելու։ Այո, Արցախի բանակցային սեղան վերադառնալու այդ տարբերակը ֆորմատի փոփոխման իրենք չեն ուզում։ Իրենք տեսնում են կամ
իրենց երևակայության մեջ գոյություն ունեցող երկու համայնքների մասնակցություն, նաև իրենք շատ կուզեին տեսնել Թուրքիան համանախագահ պետությունների շարքում, ինչը նույնպես անհնար է, եւ իրենք վստահաբար դուրս են գալիս այդ արտգործնախարարների էֆեկտիվ բանակցությունների կոնցեպտից, որովհետև իրենց նշանակած արտգործնախարարը դրա լավագույն վկայությունն է, որ այլևս բանակցային գործընթացին ինչ որ լրջություն եւ ինչպես մարժեք ադրբեջանական կողմը չի տալիս եւ քանի որ Ալիևը հաճախակի է դրա մասին խոսում եւ պաշտպանության նախարարն էլ որ ինք չեն բացառում ոչ միայն չեն բացառում ռազմական ճանապարհը լուծման, այլ նաեւ հակված են դրան, եթե իրանց ուզածով չի շարժվում process-ը։ Հիմա այդ մարդը ասում է, հա, իմ ուզածով չի շարժվում եւ ես տեսնում եմ ալտերնատիվ ճանապարհ գնալ ռազմականով։ Ինչ խնդիր ունեք իմ հետ։ Եվ մեղավորը այդ ամեն ինչում իհարկե, չգիտես թե ինչու, արդյունքում Ալիևի մոտ հայկական կողմը։ Տրամաբանություն 0, շատ հուզականություն, բայց այդտեղ կա պրագմատիզմ։ Ալիևը շատ պրագմատիկ է հարցին մոտենում, որովհետև եթե ինքը նախապատրաստի իր հասարակությունը, մեր հասարակությունը, միջազգային հանրությունը այն մտքին, որ ցանկացած էսկալացիայի մեղավորը հայկական կողմն է, եթե նույնիսկ մենք չենք սկսում այդ պատերազմը, ինքը արդեն մի քայլ առաջ է այդ քարոզչական պատերազմում։ Այս դեպքում արտգործնախարարների հանդիպումը չի կայանալու, որի մասին խոսում էին համանախագահները։ Ինքը կայանա, բայց ինքը կլինի բացարձակ անիմաստ։ Այսինքն առաջընթաց այդ հանդիպումից սпасել չարժի, որովհետև նախ առաջի անգամին այդ մարդիկ հանդիպելու զուտ ծանոթանալու են բոլորը։ Եվ համանախագահները եւ զորամնացականները ծանոթանալու են այդ մարդու հետ, ով է։ Ու պարզվելու է, որ այդ մարդը բացարձակ կապ չունի իրենց իրականության հետ եւ ինչի մասին պիտի խոսեն։ Ադրբեջանի քարոզչամեքենան 2016 թվականին փորձում էր ապրիլյան պատերազմում ցույց տալ, որ իրենք են հաղթող կողմը, նույնը նաև այս Տավուշյան մարտերից հետո։ Հիմա երբ ապրիլյան պատերազմի հանգամանքները քննող հանձնաժողովի նախագահը որոշ անդամներ հայտարարում են, թե հայկական կողմը պարտվել է այդ պատերազմում, Հայաստանի շահի տեսանկյունից ռացիոնալ բացատրություն կա դրան։ Հարցը չհասկացա։ Այսինքն երբ որ հայկական կողմն է հայտարարում, որ Ադրբեջանը հաղթել է այդ պատերազմում։ Գլուխը պատով են տալիս, երբ որ նման բան են հայտարարում։ Հայկական կողմը չի պարտվել ապրիլյան պատերազմում։ Պարտվել է Ադրբեջանը եւ Իլհամ դրա մասին բաց խոսացել է, որ այդ պարտությունը իրան արժեր մեծ զիջումներ բանակցային գործընթացում։ Եթե ինքը իր հաջողություն ունենար, իր նպատակին հասներ, գոնը ինչ որ չափով կարողանար ստանալ իր output-ը, ինքը այդպիսի փակուղում բանակցային գործընթացում այն ժամանակ չէր հայտնվի ու չէր ստիպված լինի խոսել այդ թվում նաև Վենա Սանկտ Պետերբուրգի մասին։ Ինքը ստիպված չէր լինի բացահայտ ամբողջ աշխարհին հայտնել, որ իրեն փակ դռների հետևում ստիպում են ընդունել Արցախի անկախությունը։ Այսինքն այդ ամեն ինչը ապրիլյան պատերազմի արդյունք է, որովհետև Իլհամ Ալիևը չկարողացավ այդ պատերազմում հաղթել։ Անդրանիկ Քոչարյանն ասում է, որ ադրբեջանական հատուկ ստորաբաժանումը 60%-ով հաղթանակ է տարել, որ Ադրբեջանը քաղաքական հաշվում այդ տոկոսները։ Խնդրեմ էլ այդ մարդը գրաված դիրքերի քանակով իրենք հրաժարվում են մեր տաղավար հյուր գալիս շատ ափսոս, որովհետև ես շատ հաճույքով կլսեի ոնց են իրենք հաշվում այդ տոկոսները, թե ինչպես է այդ յաշման, որի դիակները փռված էր չէին տանում ու գրուզավիկներով բարձում էին, որ մարդկանց դիակները ադրբեջանական կողմը տանի ու չէր տանում։ Այսինքն ես շատ ուզում եմ տեսնեմ էլի այդ ոնց են իրենք իրենց առաջ դրված խնդիրը լուծել, որովհետև ես տեսել եմ եւ դրա ֆոտոները եւ վիդեոները։ Այ հենց այդ հատուկ ստորաբաժանումների անդամների։ Վստահաբար դրա մասին խոսացող մարդիկ էլ չէ պիտի տեսածնեն։ Եթե չեն տեսել, կարող եմ ուղարկել նայեն։ Արդյոք նման հայտարարություններով հայկական կողմը տեղեկատվական պատերազմում առավելություն չի տալիս Ադրբեջանին։ Իհարկե տալիս է։ Իհարկե տալիս է։ Եվ առհասարակ դա շատ հակասական թեզեր են անընդհատ առաջ քաշվում նույն մարդկանց խմբի կողմից։ Սկզբից ասվում է, որ արդյունքներով եկան եզրակացության, որ ոչ սպառազինության, ոչ սննդի, ոչ փամփուշտի, ոչ մի բանի խնդիր չի եղել։ Հետո դա սրբագրվեց, ասվեց, որ սկզբնական շրջանում չի եղել։ Սկզբնական շրջանը ո՞րն է։ Երբ որ սկսվել է պատերազմը, ասում են դիրքեր են բարձրացել։ Որ շրջանի մասին է խոսքը։ Այսինքն իրանց պատկերացումը բնական է, որ դիրքեր են բարձրացել, պետք է ունենային այդ պաշարները։ Հետո
Հետո սպառվել են պաշարները։ Ուր այդ զեկույցը։ Հրապարակեք տեսնենք, ունեցել ենք մենք այս Առաջիկայում խնդիրը։ կհրապարակեն եւ ասում են, որ հետևանքներ են լինելու։ Վստահ եք։ Ես օրինակ չունեմ այդ վստահությունը, որ մեզ կպատմեն, թե իրականում այդ զեկույցի մեջ ինչ է գրված։ Միգուցե էլի ինչ որ այսպես սրբագրված տարբերակ մեզ ցույց տան, այն ինչ որ ուզում են, որ մենք տեսնենք։ Իսկ իրականությունը Դուք ունեք բացատրություն, թե ինչի համար է արվում այս ամենը։ Ենթադրում եմ, որ ապրիլյան պատերազմի շուրջ ստեղծված միֆերը, որոնք իրականում ստեղծել են նույն են մարդիկ, որոնք հիմա այդ ամեն ինչը փորձում են քննել, հա, այսինքն այն ժամանակ այդ միֆերը ես չեմ ստեղծել, որ լապատկեքով են կտրել, խոտ են կերել, ինչ որ էս են արել, են արել մեր զինվորները, որ մենք պարտվել ենք, որ ամեն ինչ շատ վատ է եւ կատաստրոֆա է, հա, եղել ապրիլյանը։ Այդ միֆերը ամենայն հավանականությամբ ուզում էին հաստատեին, բայց ոչ մի կերպ չի հաստատվում այդ ամեն ինչը, որովհետեւ նման իրականություն չկար որ հաստատվեր։ Եվ հիմա ըստ երևույթի փակուղու մեջ են հայտնվել, որովհետեւ 2 տարի է հանրությունը սպասում է, չէ՞, այդ արդյունքներին։ Մենք շատ ուզում ենք լսենք ինչ են իրենք այդտեղ հայտնաբերել եւ ով է պատժվելու արդյունքում դրա համար, հա, եթե մարդիկ կան, որոնք պիտի պատժվեն, ինչու պատժված չեն։ Վիեննայի եւ Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածություններին գործող իշխանությունները սկսեցին հղում անել Տավուշյան մարտերից հետո։ Հնարավորություն կա դրանք օրակարգ վերադարձնելու, թե Դուշանբեի այդ պայմանավորվածությամբ Վիեննան եւ Սանկտ Պետերբուրգը դուրս մղվեցին օրակարգից։ Չգիտեմ, ինձ թվում է այդ հարցը պետք է հղել արտգործնախարարությանը, հնարավոր է թե չէ վերադարձնել Վիեննա Սանկտ Պետերբուրգը մեր օրակարգ։ Ոչ թե հայկական կողմի դիրքորոշման մեջ, այլ ընդհանուր բանակցային սեղանի շուրջ օրակարգ դա վերադարձնել։ Հնարավոր է թե չէ։ Միգուցե արդեն վերադարձրել են, մենք չգիտենք։ Եվ իշխանության ներկայացուցիչները ասում են, որ Վիեննայի եւ Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունները կային, բայց դրանք չեն իրականացվել։ Իրականացրեք, ինչու՞ է խնդիրը։ Նախորդ իշխանությունները չեն կարողացել իրականացնել։ Չեն կարողացել, դուք կարողացեք, ինչու՞ է խնդիրը։ Իրանք տվել են այդ հիմքը, բերել են այդ թեման օրակարգ։ Իրականացրեք, մոնիտորինգի պարտադիր մեխանիզմները մտցրեք, ստիպեք Ադրբեջանին դրան գնալ։ Ինչու՞ է խնդիրը։ Հայկական կողմը Տավուշյան մարտերը կարող է օգուտ իրեն օգտագործել բանակցային գործընթացում իր օրակարգ առաջ տանելու համար։ Այո։ Տեսնում եք, բանակցային գործընթաց չկա, որ կարողանան օգտագործել, որպեսզի կարողանան դա առաջ մղել։ Չգիտեմ, հանդիպումը կլինի արտգործնախարարների, կտեսնենք։ Ես հիմա մատիցս հոտ քաշելով չեմ կարող այդ հարցին պատասխանել։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ 168 TV եթերում ռիվյուներ։ Հետևեք մեր հետագա թողարկումներին։